And the one thing they all have in common is they discriminate and harm women. And so this is one of the things that we consistently and persistently focus on. And so, for example, our most recent report on Lebanon was documenting how the child custody rules, which grant men preferential custody over children as a matter of law, harm women. So, for example, in certain religious practices, in certain sects, a man automatically gets custody of the children between ages of 5, roughly, and 14. This means that a woman, for example, who's in an abusive marriage, whose husband may be beating her or abusing her, has a lot of incentive not to get a divorce because she'll lose custody of her children automatically. And so what we do and what we've done is to document in women, in their own words, children in their own words, families in their own words, how this has impacted them. And we publish our report in Arabic because that's the language of the people who's, in Lebanon, so that they can understand from people in their own society why these laws are unjust and need to be changed. Saudi Arabia is obviously the worst of all, where women have basically the status of children their whole lives. So just like a child never can make decisions on their own, a child can't say, I'm going to go live on my own, I'm going to open a bank account, I'm going to travel, I'm going to go get plastic surgery or any medical treatment. They need their parent or their guardian to approve. So women in Saudi Arabia, even if they're 50 years old or 60 years old or 70 years old, need their male guardian, which is typically their husband, but it could be their husband, their father, their brother, even their son, even their child's son, to approve if they want to travel. So a woman can't get a passport unless her guardian approves. A woman, until very recently, could not get a job unless her guardian approved. A woman can't study unless her guardian approves. A woman can't even get medical procedures in a hospital unless her husband or guardian approves. This is all designed to control women. With obviously terrible consequences. I mean, imagine if you had to obtain permission from a man in order to do the things that we all take for granted. What we all know about Saudi Arabia is that women can't drive, but not being able to drive is really the tip of the iceberg. There are much bigger areas, much bigger practices and policies that curtail women's freedom and treat them as children their entire lives. So similarly, that is a place where we advocate and push and try to embarrass the Saudi government with the testimonies and words of Saudi women to try to get them to change their laws and policies. So have you seen the governments changing their laws? I'm most surprised about Israel, because Israel is always sort of depicted in the U.S. media as the most progressive Western. They're just like the U.S., and obviously they're not, based on what you're Not on personal saying. laws, no. Women under Jewish law face many of the restrictions, many of the discriminatory aspects, particularly in access to divorce and inheritance and alimony, as do Muslim women, for example. And the issue there is really the same as the issue everywhere, which is people need a civil law to get married on, a non-religious law. If you want a religious law, okay, choose it. But if you don't want a religious law, you should have the option of having civil law that's not based on religion and that give men and women exactly equal rights. That's what doesn't exist in Israel or any other country in the Middle East. I see. Can you talk about, given that many Armenians are from Turkey or from Western Armenia, can you talk about sort of the human rights issues in Turkey that may affect Armenians? Yeah, I'm not really a Turkey expert. Turkey is not part of my portfolio at Human Rights Watch, and it's not part of the Middle East and North Africa. It is not? No. It is. So what is it considered Turkey is under? part, in terms of international organizations, they treat it as part of Europe and Central Asia. Okay, so would Armenia also fall under that? Yes, Europe and Central Asia. So I don't, personally, as part of my work, I don't cover Turkey or Armenia. Interesting. Yes. Nevertheless, I mean, because I personally follow Turkey and Turkish politics. Pretty much it should be the same, I think. It's not as bad, we have to be honest. There is much greater press freedom. There is much greater freedom of speech. There is a functioning democracy in Turkey. Virtually nowhere in the Middle East can lay claim to that. And Turkish civil society is far more advanced
in terms of its ability to operate and function freely than virtually any country in the Middle East and North Africa. And so it's much better off. That being said, under Erdogan, in the past few years, we've seen a slide towards authoritarianism. And as the years have advanced, he's gone from being a democratically elected leader to being a tyrant. And the manipulations now of the political system, transitioning himself from being prime minister to being president, and all of a sudden giving the president powers, and now trying to change the constitution to formally give the president powers, are really Putin-esque moves of shameless power grabbing, and it's a shame because what Turkey has been successful in is transitioning to democracy, and rather than serving as a role model for Muslim countries around the world, it's slipping backwards, and that's a shame and needs to be stopped. Interesting. Դուք ձեր գործի բերումով երբ ճամփորդում եք to Middle East, security-ն ինչպես օրինակ հիմա մենք շատ վտանգավոր վիճակում ենք գտնում, ասենք ձեր անձնական security-ն ձեր կազմակերպությունը ինչպես է ապահովում? So can you travel freely like we travel carefully. So far, none of our colleagues have been killed. We've had only minor injuries. We've had a few arrests. Yeah, it happens. It happens. We have a team in Yemen right now. We sent them in about 6 days ago during the ceasefire because we wanted to get in on the ground to understand what was happening on the ground. And they were supposed to be on a plane a few days ago, but they couldn't get on the plane. So now they're stuck. And we're trying to get them out. We might have to get them out by boat, which has risks of its own. So we do go to war zones and we operate in conflict zones, but we try to be very careful and smart about it. Վտանգի տեսակետից ինչ եք կարծում, որն էր ամենից շատ վտանգավոր, ամենաշատ վտանգավոր երկիրը Միջին Արևելքի մեջ այսօր, ճիշտ է, վաղը կարող է փոխվել։ Շատեր կան, Սուրիա, Իրաք, Լիբիա, Եմեն, ամենավտանգավոր տեղերն են։ Մանավանդ որ միան հարցը չէ, որ բادرազմ կան, բայց որ կառավարությունը չաշխատիր գոր։ Ուրեմն ոչ միայն բادرազմ կա, որ բոմբաներ վրա պիտինան, բայց ովևէ մեկ բամբադահին է քողություն, սպանություն եւ այլն, պոլիս չգա, պաշտպանող չգա, կառավարությունը չաշխատիր գոր։ Ուրեմն շատ քեոսի վիճակ է։ Հիմա ըստ ձեզ, օրինակ ամերիկյան հասարակությունը, որ մենք մեր information-ը ստանում մեդիայից, թերթերից, հեռուստացույցից, դուք որպես ներսի մարդ, ասենք, ինչքանով կվստահեիք, օրինակ ես որպես ամերիկացի միշտ հարցնում եմ իմ ծանոթներին, թե որ channel-ը նայեմ, որ CNN-ը նայեմ, BBC-ն նայեմ, որ channel-ը նայեմ, որ website-ից օգտվեմ, որպեսզի reliable լինի information։ Օրինակ դուք որը recommend կանեիք։ humanrightswatch.org, hrw.org, գարձեմ մեր կորձը, որովհետև 100 երկրներու մեջ կաշխատենք եւ գփնագինք այդ երկրներու մեջ շատ մասնակցական ունենք երկրներուն մեջ որտե ինչ կլագոր քաղաքականության նյութերու մասին։ Այսինքն միայն website դուք բանել ունեք, publication-ներ ունեք։ Այո, publication-ներ ունենք, բայց ամեն ինչ website-ի վրա կգտնվի։ Եվ վիդեոներ կան եւ այլն։ Այդքան շատեր կան այն պետք է գրնակ նայել մանավանդ հիմա որ գդարածվի որ շատ գրնանք զադել ովևէ մեկը BBC-ն շատ լավն է, CNN International-ը, որ CNN US-ն շատ ավելի լավ է, Al Jazeera Arabic, նաև լավ կորց կնեն դագավին, և անգլիական թերթերը շատ գնահատվել և The New York Times շատ լավ կորց կնեն։ Այո, որովհետև հիմա օրինակ social media-ի խնդիրը բարձրացավ, վստահ եմ, հույս ունեմ, որ մեր հեռուստադիտողներից կան
այն generation-ը երիտասարդների, որոնք ավելի շատ social media-ից ստանում են իրենց information-ը։ Ինչ կասեք, օրինակ, այս վերջերս մտավախությունն ենք, որտեվ ICC, recruitment-ը, այդ բաները, violence-ը եւ այլն, բացահայտորեն հիմա social media-ի մեջ կարող ես այդ ամեն ինչը տեսնել, ասենք, ու ես միշտ մտավախություն եմ, որտեվ երիտասարդ տղա ունեմ, որ շատ տպավորությունների տակ կարող են գնել։ Ինչ կասեք social media-ի մասին, ձեր կարծիքը այդ information-ի Social media-ն շատ կարևոր է եւ մենք կկործածենք social media-ն։ Ես ամեն օր ամեն առաջին բանը որ գնեմ արդյուն Twitter-ը կգարտամ, որ նամ ինչ կլագոր աշխարհի մեջ։ Թերթեն առաջ, հերադեսիլեն առաջ, ռադիոեն առաջ, ամենակարևոր բանը Twitter-ն է, որովհետեւ շատ արագ է եւ գնամ բոլոր աշխարհի լուրերը վարգանական ծևով առնել։ Tweet ասենք ինչպես եք զատում որ tweet-ին հավատակ, ասենք reliability-ին կամ քիծված անձեր են, քիծված թերթեր են, քիծված media source-եր են եւ անոնք որ չես կնար հավատալ շուտ են գանհետանան, որովհետև մեկ-երկու անգամ սխալ բան գսես, այլևս մեկը քեզի չի հետևիր։ Բայց օրինակ Եմենեն շատ մարտիկներ կան, որ գվստահին վրանին, որովհետև իրենք հոն են եւ կտեսնեն որ եւ նկարներով, ցայներով եւ այլն վիդեոյով գրնան փաստերով օրինակ բանում Middle East-ում social media թույլատրել, որտեղ ես լսեցի, որ օրինակ Թուրքիայում թույլատրել չեն որոշ social media means, ասենք որոշ software-եր, որոշ ծրագրեր կառավարության հսկողության տակ են։ Ինչքան բաց է այնտեղ social media-ն։ Թուրքիայի մեջ դակավին բաց է, մի քանի ադեններ եղած է, որ Էրդողանը կոչած է Twitter-ը եւ դարբեր թերթեր եւ social media-ներ, երբ որ փաստ ունեին, որ Էրդողանին տրամական պրոբլեմներ ուներ, սակայն ընդհանրապես բաց են իրենց social media-ն։ Գփորձեն որ կառավարություններ China ամենեն շատ Ռուսիա, բայց արաբական երկրներ ալ որ գեցնել գրծածուն չափ եւ մի քանի վեբսայթներ բոլորով են կոչել, ուրեմն ադեններ Human Rights Watch-ին վեբսայթը չես կնար հասնել, եթե Իրանի մեջ լաս կամ Սաուդիայի մեջ լաս։ Իսկ հիմա կարող ես Գերտագուկա, որովհետեւ մարդիկ միշտ գտնան ուրիշ տարբեր ծևերով հասնել իրենց ուզած լուրերը։ So ինչպես կսեն Մուգուգադուի պես կառավարությունը կփորձի իրենց կեցնել եւ մուգը միշտ կփախի իրենց ծևը կգտնան եւ հույսով ենք որ միշտ մարդկություն կարենա գրծածուն չափ information առնել բոլոր 4 կողմեն աշխարհին։ Քանի որ ձեր գործը human rights-ն է, մարդկային իրավունքները, այս հարցով էլ հետաքրքրված եք արդյոք։ Այո, շատ մեծ մասն է։ Պետք է բաց լինի եւ պետք է մեդիան բոլորի համար լինի։ Անշուշտ, միշտ շատ կարևոր մարդկային իրավունքն է, ազատությունը ոչ միայն ուսածդ խոսելու, բայց ուսածդ մտի գնելու։ Ասի մարդկային իրավունք է։ Հիմա օրինակ դասագրքերում, ասենք Թուրքիայում օրինակ դասագրքերում մասին ընդհանրապես ոչինչ չի գրվում, բայց մենք մի տեսանկյուն ունենք, որ եթե նույն երիտասարդներ social media-ի բանն են, եթե իրանց երիտասարդ ընկերները, ընկերուհիները արդեն այդ network-ի մեջ են եւ իրենց տպավորությունները կիսում են, միշտ չի որ երեխան կարիք ունի դասագրքով կրթվելու, ասենք there are alternatives to educate the public using all the digital like possibilities and media of nowadays. Yes. Մենք այդ advantages ունենք, մեր սերունդը չուներ, մենք չունեինք։ Մեզ ինչ դասատուն ասում էր, մենք գիտենք դասագրքի մեջ ինչ որ գրված է, իրականությունն է։ Բայց այսօր դասագրքին հավատացնելը, ասենք մենք միշտ պայքարում ենք, չի ասում ենք չկա դասագրքերում չեն սովորեցնում, բայց որ երեխան այսօր իր education-ը 100%-ով դասագրքից վերցնում, չեմ կարծում որ շատերը։ Եթե խելացի երեխա արդեն ինքը իր վերաբերմունք ունի դասագրքային նյութերի մեջ։ Եթե շատ խելացի չի, բայց արդեն social network-ի մեջ կա եւ սովորում է եւ գիտե։ Այնպես որ ես լավատեսություն եմ զգում, ասենք, although you see it like first hand
դուք ամենահատակը տեսնում եք այդ violation-ների, abuse-ի, բայց ես այնուամենայնիվ լավատեսություն եմ լսում ձեր ձայնի մեջ. I just hear the optimism in you. Is that true? Well, what's the alternative? I don't see any other choice. So we have to be optimistic. We have to be. Hope. Yeah. We have to keep trying. Yeah. Okay. Իմիջելուց մենք անցյալ շաբաթ Hye Geen մասնաճյուղը AGBU-ի հանդիպում ունեցավ Miss Whitson-ի հետ եւ բավականին հաջող էր հավաքված էին շատ հետաքրքրվողներ եւ իհարկե հարցերի տեղատարապ տեղած եւ այդ բոլորի սպառիչ պատասխանները կտան եւ լավ է որ գոնե մենք կարողացանք առիթ ունենալ այսօր հանդիպելու, որովհետեւ դուք էլ կարողանաք գոնե տեսնել։ Ես չեմ ժամանակ ունենք թե չէ, բայց ուզում էի ասել որ like she herself is such a role model for our Այո, younger women. that's true. I get so excited when role models come and sit next to our table and present their point of view. Ասենք այն աղջիկները, որ այսօր կողմնորոշված չեն, ասենք, ինչ պիտի անեն, կամ ինչքան հաջողակ կարող են լինել իրենց կյանքում եւ իրենց գործունեության մեջ, ես շատ ուրախ եմ, որ ձեր պես մարդիկ կան եւ առավել ուրախ եմ, որ հայ եք դուք, չնայած կիսով հայ, Եվ իմիջելուց նաեւ full-time mom. Yeah, I'm sure full-time Armenian mom. Well, more or less, yes. Yeah, I'm sure. մենք էտել ենք։ I don't cook as well as my mom. Yeah, but you do. I do. But you do. Ուրեմն ոչ մի հատ excuse չկա, ոչ մի հատ պատճառ չկա, ասելու համար, որ ծուլանամ չեմ կարող անել, օ երեխաներ ունեմ, պետք է երեխաներիս բայց այս բոլորը կարող է իրար հետ միասին լինել եւ մանավանդ այսպիսի դեպքերում որ դուք ամբողջ մարդկությանը պետք է օգուտ տաք։ Ինչ արած է շատ ոգևորիչ է, երբ որ դու